Եպիսկոպոսաց ժողով է տեղի ունենալու դեկտեմբերի 10-ին 12-ին, դուք ինչ սպասելիքներ ունեք, ինչ է քննարկվելու եւ նաեւ նշվել էր, որ ներեկեղեցական հարցեր են քննարկվելու, Արշակ Սրբազանին հոգեվոր ծառայությունը սառեցնելու վեհապարի ինքնական հրաժարականին եւ 10 եպիսկոպոսների հարցը, որոնք դեմ են դուրս եկել վեհապարին։ Ես այնպես չի, որ ես նախ տեղյակ եմ այդ կանոնակարգից եկեղեցական, որի մասը իսկ ինչ են քննարկելու եւ ինչ է լինելու։ Կարծում եմ շատ վատ բան է ընդհանրապես տեղի ունենում, անկախ նրանից ինչ կլինի, հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը արեց ամեն ինչ, որպեսզի հայ եկեղեցին, որը հայ առաքելական եկեղեցին, որը մնացած եկեղեցիների հետ փաստացի բավականին բարձր ստատուս ունի աշխարհում, կարողացավ ամեն ինչ անել, որ գոնե պատմական այս ժամանակաշրջանում վարկաբեկի, ինչը իր մոտ ստացվեց, ինչ կլինի հետո չեմ կարող ասել։ Եվ դա ինչ միտում ունի, նպատակը որն է, արդյոք այստեղ տեսնում եք նախընտրական քարոզարշավ, Չէ, նպատակը ուրիշ բան է, նպատակը դա դրսից է գալիս, այդ նպատակը, ինչպես եւ շատ բաներ, դա արվում է դրսի թելադրանքով։ Չեմ կարծում, որ նախընտրական շրջանում իրեն դա հետաքրքիր էր։ Իսկ մինչև տարեվերջ, նոր տարի դուք տեսնում եք, որ վեհապարը ինքնական հրաժարական կտա կամ նրան հնարավոր կլինի կհաջողի։ Ես չեմ տեսնում, որովհետև գիտեք, ինքնակամ չեմ տեսնում, իսկ հաջողվի հանել, տենց այդպիսի ինչքանով ես տեղյակ եմ, այդպիսի կանոնակարգ գոյություն չունի, եթե ինքը ինքնակամ չի հրաժարվում, ոչ ոք չի կարա նրան հեռացնի։ Բարձրաստիճան հոգևոր դասը կհամախմբվի վեհապարի շուրջ, թե նրա դեմ դուրս կգան 10-ից ավելի հոգևորականներ, եպիսկոպոսներ, արքիեպիսկոպոսներ կմիավորվեն։ Չեմ կարող ասել, ժամանակը ցույց կտա, որովհետև 10-ն էլ անսպասելի էր ի սկզբանե։